Սամասյան մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում քննարկում դեր այս օրերի բազմաթիվ է, տարբեր օրակարգային հարցեր են քննարկվում։ Դա ինձ հետաքրքիր էր ձեր կարծիքը, թե այս քննարկումները որևէ արդյունք տալիս են, դուք որպես հանձնաժողովի նախագահ շոշափելի արդյունքներ նկատում եք։ Ես ուզում եմ արձանագրել, որ այդ հանդիպումները, քննարկումները խիստ անհրաժեշտություն են, որովհետև դուք նկատեցիք, որ նաև մասնագիտական հանրույթի ներկայացուցիչները ունեն լսելիության խնդիր, այսինքն նրանք, ովքեր որ ունեն կառավարությունից տարբեր ողջ տեսակետներ, չեն լսելի, չեն դառնում, և մարդկանց կարծիքը մենք պարտավոր ենք լսել։ Ես կարծում եմ, որ մենք որպես խորհրդանական երկիր, մեր հանձնաժողովը արդեն կիրառում է իր խորհրդանական վերահսկողության գործիքակազմը, և մարդկանց հնարավորություն է տալիս կարծիք արտահայտել, ու նաև որոշ տեղերում այդ կարծիքը դարձնել գուցե թե առաջարկություն կամ պարտադիր քննարկման նյութ։ Ինչու, որովհետև մինչև հիմա մենք լսել ենք միայն, օրինակ, պատվաստումների պարտադրանքի մասին հրապարակումներ, կոչեր, հորդորներ, բայց հակառակ կարծիքը պետական որևէ օղակում լսելի չէ, ու սա նորմալ չէ, որովհետև այսօր տեսակ, որ շատ հարգարժան բժիշկներ, ինչպես նաև իրավաբաններ, իրենց տեսակետը արտահայտելիս հստակ պնդեցին, որ նախ հոկտեմբերի 1-ից որևէ մեկը չի կարող պարտադրել որևէ աշխատակցի, որ պարտադիր կամ ՊՇՌ թեստի արդյունքները ներկայացնի կամ պատվաստման մասին սերտիֆիկատ, որովհետև նման պարտադրանքով չի կարելի առաջնորդվել, քանի որ դա խախտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, ինչպես նաև խտրականության մասը սահմանադրության։ Եվ նաև բժիշկները բարձրաձայնեցին խնդիրը, որ ըստ էության մենք ունենք այսօր գեր ծանրաբեռնված բժշկական համակարգ, և մենք պետք է հասկանանք, նույնիսկ եթե մահացության դեպքերով սպառնում են կառավարության շատ ներկայացուցիչներ, որ այ չեք պատվաստվում դրա համար, մահացության դեպքերը շատանում են, դա իհարկե այս վերջի շրջանում է, որ սկսել է այդպիսի դիսկուրս, այնուամենայնիվ մենք հասկացանք, որ առաջնային օղակները բժշկական օգնության թերանում են, որովհետև հիմնականում մարդիկ, ովքեր որ ծանրանում են նրանց առողջական վիճակը, հիմնականում հոսպիտալացվում են ավելի ուշ, այսինքն երբ որ դժվար է լինում արդեն մարդկանց կյանքը փրկել, և ստացվում է, որ տեղական առաջնային օղակի բժշկական, ինչպես նաև կազմակերպչական շատ այլ թերությունների պատճառով մենք ունենում ենք մահեր, և այդ մահերը հիմա փորձ են արվում բարդել քաղաքացիների վրա, այլ որ դուք չեք պատվաստվում դրա համար մահեր են լինում։ Ես ուզում եմ ասել, որ մի քանի օր առաջ Եվրախորհրդից ներկայացուցիչներ կային այստեղ, մենք քննարկում ենք նաև այս հարցը, և իրենց մոտ հստակ կար ձևավորված մոտեցում, որ չպետք է մարդկանց պարտադրել պատվաստվել, դու պետք է մարդկանց գիտակցությունը բարձրացնես այն աստիճանի, որ մարդը կամավոր ցանկանա պատվաստվել, իսկ դու գիտեք, որ մինչև այժմ Հայաստանում քարոշչությունը գնացել է, պատվաստվեք, մենք ձեզ կտանք թատրոնի տոմս, պատվաստվեք, որպեսզի ճամփորդեք, այսինքն պատվաստան նյութը դառնում է որոշակի խթան այլ գործողությունների, բայց ոչ երբեք ինքնապաշտպանության, առողջության իմաստով և նաև շրջակա միջավայրի անվտանգության իմաստով։ Սա շատ կարևոր մեսիջ է, որ պետությունը մինչև հիմա չի կարողացել տեղ հասցնել, և նույնիսկ այսքան պարտադրանքները, պետական ապարատի այսպես սեղմումները, ճնշումները բերել են ընդամենը նրա, որ 8-9% պատվաստում ունենք, և մենք չենք կարող ունենալ այնպիսի հասարակություն, որ 8-9% ունենա պատվաստված քաղաքացիներ, և մնացած 93-97%-ին ստիպեն։ Հակառակն է լինում, օրինակ տարբեր երկրներում ենթադրենք 70% ինքնակամ կամ որևէ այլ խթանիչ գործոններով պայմանավորված պատվաստվում է, մնացած 30%-ի հետ նոր սկսում են պարտադրանքի լեզվով խոսել կամ 20%-ի, իսկ ստացվում է, որ Հայաստանում գրեթե 100%-ի հետ են պարտադրանքի լեզվով խոսում։ Ինչո՞ւ այսօր պարզվեց, որ այս քննարկումից ավելի կարևոր գործեր ունեն նախարարը և կեսից հեռացավ, հա, այդպես էլ բոլոր հարցերին չպատասխանելով, չեք պատրաստվում անվստահություն հայտնել նախարարին։ Անվստահության հարց կարծում եմ այստեղ չկա, որովհետև տիկին նախարարը նախապես զգուշացրեց, որ կոմիտեի նիստի է կառավարությունում, իսկ դա իր պաշտոնական պարտականություններից բխող գործառույթ է, դրա համար նա մեր քննարկմանը տրամադրել էր ժամ ու կես, մեկ ժամ ու կես, և մեկ ժամ ու կես ընթացքում ինչքան հասցրեց պատասխանել հարցերին, պատասխանեց, այլ հարցը, որ նա ընտրել էր հետևյալ տակտիկան, պատասխանները տալիս էր բավականին երկար ու իմ կարծիքով գուցե սուբյեկտիվ ամբովանդակ, և հետևաբար անընդհատ առաջանում էին հարցեր, ու մարդկանց մոտ տպավորություն էր, որ նա հարցերին չի պատասխանում։
պատասխան։ Նա հարցերին պատասխանում էր, բայց ըստ էության չպատասխանելով։ Ամեն դեպքում նա տապալել է, հա, այս պայքարը կորոնավիրուսի, եթե կարելի այսպես գնահատել, անվստահության մասին ես ինքնուրույն չեմ կարող նման գործ ընթաց նախաձեռնել, դա թերևս թիմային աշխատանքի արդյունք է, որ ես այս պահին չեմ կարող ձեզ պատասխանել, բայց ես կարող եմ վստահեցնել, որ առողջապահական համակարգը իմ տպավորությամբ չի իրականացնում այն անհրաժեշտ բոլոր քայլերը, որպիսի Հայաստանում մարդիկ լինեն անվտանգ առողջապահական միջավայրում։ Չեն իրականացվում ուղղակի։ Նախարարի թված պատասխանից հնարավոր է նոր քննարկում նախաձեռնել, որը ժամանակի առումով ավելի մեծ հնարավորություն կտարածել պատասխանը։ Ես մտադրություն ունեմ նախաձեռնել խորհրդանական լսումներ, բայց խորհրդանական լսումները երկու ձևաչափով է իրականացվում, կամ հանձնաժողովի, կամ խմբակցության։ Հիմա կտեսնենք, եթե մեր հանձնաժողովի անդամները առարկություններ ունենան, գուցե խմբակցության ձևաչափը օգտագործենք, և ես հակված եմ այնուամենայնիվ մեծ լսումներ իրականացնելու և մարդկանց խոսքը լսելի դարձնելու, որովհետև ես հասկացա, որ ասելիքը շատ է, հակափաստարկները շատ են, և դրանց պատասխանները ուղղակի չգոհացուցիչ են, վստահություն չներշնչող են, դրա համար մենք ունենք այսօրվա իրավիճակը, և եթե մենք ուզում ենք, որ հասարակությունը պատվաստվի, հասարակությունը դրա համար պիտի համոզմունք ունենա, վստահություն ունենա, և անընդհատ կարմրուկի պատվաստման հետ համեմատությունը ամենևին իրավիճակը չի բնորոշում։ Ամեն դեպքում մեկ շաբաթ մնաց ընդամենը հոկտեմբերի 1-ին, կհասցնենք այս ընթացքում որևէ անփոխել, թե ինչ կհորդորեք քաղաքացին։ Կառավարության որոշումն է դա եղել, այսինքն նախարարի հրամանն է, որ մենք իրավասություն չունենք իրավական որևէ մեխանիզմ չկա դա փոխելու։ Այն օրենսդրական նախաձեռնությունը պարտադրանքի մասով դեռ խորհրդանական քննարկման տիրույթ չի հասել, այսինքն դեռ չի մտել մեր օրակարգ, և ես կարծում եմ, որ մինչև այդ մեծ օրակարգ մտնելը մենք կհասցնենք մեծ քննարկում իրականացնել։ Սահմանամերձ գյուղերում մշտապես կրակոցներ են հնչում, հատկապես Գեղարքունիքի մարզում, և այս կերպ նաև խախտվում է բնակիչների անվտանգության իրավունքները, նաև գիտենք, որ Կութի շրջանում բավականին մեծ տարած խոտարկներ էր այրվել, և այս կերպ նաև փոխհատուցում պետք է ներկայացվեր բնակիչներին, այս ուղղությամբ ինչ-որ դիմումներ եղել են կամ քննարկումներ եղել են, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ուզում եմ ասել, որ այո, ցավոք սրտի, սահմանամերձ բնակավայրերում Հայաստանի շարունակում է կյանքը լինել ոչ անվտանգ, և ինչքան էլ փորձում ենք աչք փակել կամ դարձնել սովորական այդ երևույթը, այնուամենայնիվ չի հաջողվում, որովհետև մարդիկ իսկապես դժվարություններ ունեն իրենց ապագան այդ հատվածներում կառուցելու, որովհետև ուղղակի մարդիկ անվտանգ միջավայր են ուզում, իսկ այդ անվտանգ միջավայրը մենք չունենք։ Բացի կրակոցներից, այո, Գեղարքունիքի մի շարք համայնքներում սահմանամերձ մենք տեսել ենք, որ անիվները այրել են ու գլորել դեպի մեր բնակավայրեր, ու մի քանի տասնյակ հեկտար խոտարքերը ուղղակի այրվել են, և մարդիկ, որոնք որ մի քանի ամիս առաջ տուժել էին և ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները հափշտակել էին նրանց անասունները, և ստացվեց, որ մարդիկ և անասուն չունեն, հիմա էլ խոտ չունեն, որ այդ անասունների ձայքերին կերակրեն, ու դրա համար չկա որևէ փոխհատուցում։ Ես բազմաթիվ նամակներ եմ ուղարկել, բարձրաձայն հնչեցրել եմ հարցը։ Դուք հիշում եք, ես նաև կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ ուղիղ վարչապետին հարցրեցի փոխհատուցման մասին, բայց որևէ ուղիղ պատասխան ես չստացա։ Ի պատասխան ասվեց, որ սահմանամերձ շրջաններում ամեն ինչ արվում է, որպեսզի ասֆալտապատվի, որպեսզի համայնքները դառնան, չգիտեմ, ավելի բնակության համար գայթակղիչ, բայց այնուամենայնիվ հարցը մնաց բաց. ով, երբ, ինչ կարգով է փոխհատուցելու տուժած բնակիչներին, որովհետև մարդիկ իրենց կամքից անկախ կորցրել են իրենց աղբյուրը, միակ եկամտի աղբյուրը սահմանամերձ շրջաններում, և ստացվում է, որ հիմա մարդիկ զրկված են նաև անասնապահություն իրականացնելու իրավունքից, խոտարքեր չկա, անասունները վտանգված են, այսինքն ինչով ապրի գյուղացի։ Տիկին Թովմասյան, կառավարությունից հայտնեցին, որ մինչև նոյեմբերի վերջ պատրաստ կլինի այլընտրանքային ճանապարհը Գորիս Կապան հատվածում։ Դուք ինչ եք կարծում, սա արդյոք խնդրի լուծում կլինի, թե ոչ, և այս իրավիճակում, երբ հնարավորություն չուն, փաստորեն ըստ էության անվտանգ չի այդ ճանապարհը հատվածը, որով երթևեկում են, և ականատես եղանք, որ երկու քաղաքացի, ինչպես ԱԱԶ-ից նշեցին, շեղվել էին ճանապարհից,
բանակցություններից հետո միայն վերադարձվեցին, այսինքն այլընտրանքային ճանապարհի կառուցումը կարող է խնդրի լուծում լինել, եւ այս պարագայում ինչ է ստացվում, Գորիս Կապան ճանապարհահատվածը ըստ էության թողնվում է հակառակորդի վերահսկողության ներքո։ Շատ խոցելի հարց է, անկեղծ ասած, որովհետև ես չեմ հասկանում, որ իրավակարգավորմամբ կամ ինչ միջազգային պայմանավորվածությամբ կամ գուցե բանավոր ինչ պայմանավորվածության հիման վրա է, որ ադրբեջանական զինուժը ըստ էության վերահսկողություն է սահմանել Գորիս Կապան ավտոճանապարհի վրա, որովհետև որևէ փաստաթղթում մենք չենք տեսնում դա, եւ նույնիսկ այն քարտեզները, որոնք անընդհատ իշխանական տարբեր գործիչներ վկայակոչում են, որ այդ քարտեզների հիման վրա է ադրբեջանական զինուժը ներխուժել եւ դա իրենց տարածքն է, ես չեմ կարողանում հասկանալ, թե այդ ինչու է, որ հենց այդ մի քարտեզն է վերցվում օրինակ, իսկ այն քարտեզները, որոնք որ մի քիչ մեր օգտին են, այսինքն այդ քարտեզների մեջ նշված են, որ շատ տարածքներ հենց մերն են եղել մեր վերահսկողության տակ, դրանք չեն ներդրվում կիրառության մեջ, ես սա ուղղակի չեմ հասկանում, ինչ սկզբունքով են ընտրվում այդ քարտեզները որպես գործածության մեխանիզմ, ու նաև ես չեմ հասկանում, թե ինչու ենք մենք անընդհատ շարունակում որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն, ինչու է իշխանությունը շարունակում սպասարկել ադրբեջանական շահը եւ անընդհատ ադրբեջանական գործողությունները արդարացնել, որովհետեւ շատ այսպիսի հակասական իրավիճակ է, երբ որ Գորիս Կապան ավտոճանապարհի այդ հայտնի փակման միջադեպը տեղի ունեցավ, ես որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ հապշտապ նամակներ եմ ուղարկել մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային մի շարք կառույցների, այդ թվում և ՄԱԿ-ին, Եվրախորհրդին, Եվրախորհրդան և այլն։ Եվ ստացվում է, ես բարձրաձայնում եմ, աղմկում եմ, խնդրում եմ աշխարհից աջակցություն, որ մարդիկ ներխուժել են մեր սուվերեն տարածք, մեր մի երեք համայնք այդ օրերին գտնվում էին ըստ էության շրջափակման մեջ, որովհետև մենք չունեինք ելք դեպի այդ համայնքներ, և Հայաստանի վարչապետը կամ իշխանական որևէ ներկայացուցիչ ամբյոնից հայտարարում են, որ դա իրենց տարածքն է, հետևաբար իմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հարցերի և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի դիմումները դառնում են առվոչինչ, դառնում են անիմաստ, անհիմն, ինչ որ թղթի կտոր, երբ որ ես չեմ կարողանում իմ իրավունքները որպես երկրի ներկայացուցիչ պաշտպանել միջազգային հարթակներում։ Սա շատ խիստ մտահոգիչ իրավիճակ է, և ես կարծում եմ, որ կառավարությունը պիտի առաջնահերթ այ հաշիվ տա իրեն նման իրավիճակներում, թե ինչու է ինքը անում քայլեր, որոնք հետո, նույնիսկ երկար տարիներ հետո, մենք որպես Հայաստանի Հանրապետություն չենք կարողանալու այդ սխալները շտկել։ Սա ճակատագրական սխալ է մեզ համար։ Քարտեզների մասով Պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը օրեր առաջ հայտարարում էր, թե երբ ասում եք խորհրդային քարտեզներով չպետք է առաջնորդենք, բա որ քարտեզներով, Տիգրան 6-ի շրջանի, ինչ կարող եք։ Գիտեք, միշտ կարելի է հեգնել, չգիտեմ, ցինիզմին հասնող ձևակերպումներ անել, միշտ կարելի է, բայց հասկանանք, մենք ինչի շուրջ ենք խոսում դրա մասին, այսինքն ինչի շուրջ է դիսկուրսը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի, այսինքն մենք այդքան հեշտ հրաժարվում ենք մեր տարածքից, օրինակ ինձ համար ցանկացած սանտիմետր, ցանկացած թիզ մեծ նշանակություն ունի, կարևոր նշանակություն ունի, ու ես իմ տեղում պատրաստ եմ այդ միթիս հողի համար կռիվ տալու, և եթե մենք խոսում ենք դեմարկացիայի մասին, հիմա մենք պետք է մնայինք մեր տարածքներում, որովհետև դեմարկացիա դեռ չի իրականացվել, ու երկար ժամանակ դելիմիտացիա, դեմարկացիա, ես կարծում եմ, չի լինի, հետևաբար ինչ հիմքով են նրանք որևէ քարտեզ վկայակոչում, բայց իրենք որ վկայակոչում են մի քարտեզ, ինչու մենք հակառակ քարտեզը չենք վկայակոչում, և ի վերջո նույն նոյեմբերի 9-ի այդ չարաբաստի հայտարության տեքստում որևէ բան չկար օրինակ Սյունիքի սահմանների վերաբերյալ, և մենք պիտի մեզ մնար նաև բավականին մեծ տարածք, իսկ հիմա ստացվում է, որ մենք ոչ միայն կորցրեցինք Արցախին հարակից այդ տարածքները, նաև Սյունիքն է հիմա ըստ էության կորսված, ու նաև Սյունիքի որոշ հատվածներ, ու նաև ուզում եմ ասել, որ այն ԱԱՀ-ի այն հայտարարությունը, թե քաղաքացիները մոլորվել եւ անցել են, դա ուղղակի անհետ-հետ հայտարություն էր, ես չհասկացա դրա իմաստը ո՞րն էր, որովհետեւ մենք բոլորս էլ երթևեկել ենք այդ ավտոճանապարհով, այնտեղ անհնար է մոլորվել, դու ուղիղ ճանապարհով գնում ես, դա նշանակում է քեզ պիտի կանգնեսնեն առևանգեն, ուրիշ տարբերակ չկա մոլորվելու, եւ հետեւաբար ծաղրել մի ողջ հանրության ասել մոլորվել են, ես կարծում եմ սա ամենալավ լուծումը չէ, եւ որպես ազգային անվտանգության ծառայություն նրանք պարտավոր են մեր անվտանգությունը ապահովել, այլ ոչ թե ադրբեջանական զինուժի գործողությունը ները արդարացնեն։ Տիկի Թովմասյան, օրերս վարչապետը ակուտից հետո դիժավանդակ ունեցած իր ելույթում հայտարարեց, որ հաղթել պարտադիր չէ, երբևէ դու դիսկ պետք չէ հաղթել ուրիշների,
Եթե հիշեք, պատերազմի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նմանատիպ մի ձևակերպում արել էր, որ մոտավորապես եկեք պայմանավորվեք, որ եթե անգամ պարտվեք, մեզ պարտված չեք զգա։ Այսինքն այս ելույթում մենք գիտենք, որ վարչապետ Փաշինյանի ելույթներում ոչինչ պատահական չի լինում, ոչ մի եզրույթ ձևակերպում, հասարակությանը պատրաստում էր նոր տարածքներ տալու նոր պարտությունների։ Ես կարծում եմ, հաղթանակ բառը մենք ուղղակի տարբեր ընկալումներ ունենք հաղթանակ բառի նկատմամբ, և մարդկա հաղթանակը իր համար հաղթանակ է ուղղակի բառով, մարդկա հաղթանակ է արդյունքներով։ Օրինակ ես երկրորդ տարբերակի կողմնակիցն եմ, երբ որ իմ Հայաստանի Հանրապետության տարածքները գոնե այսօրվա, եթե մենք պահպանում ենք առանց ներխուժումների ռիսկերը, ներողություն ներխուժումների ռիսկերը չեզոքացնելով, դա է ինձ համար հաղթանակ, այլ ոչ թե թողենք, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները սուլելով մտնեն ներս, հովիվները մեր երկրում նրանց դիմավորեն, ու ասենք, որ հաղթանակը, այո, հաղթանակ է, և մենք պիտի հաղթանակի գիտակցումը մեզ համար պիտի մենք փոխենք։ Ես կարծում եմ, որ մեզ համար չկա հաղթանակ այսօրվա պայմաններում, որովհետև մենք կորցրել ենք Արցախի 75%-ը, մենք կորցրել ենք Հայաստանից բավականին հատվածներ, չեմ ուզում կոնկրետ սահմաններ նշել, քանի կիլոմետր, որովհետև դրա մասին եւս կառավարության ղեկավարը խոսել է, ես ուզում եմ ասել, որ մեր պարտությունը շարունակվում է, քանի դեռ մենք չենք փոխել մեր մտածողությունը, որ Հայաստանից անգամ մեկ թիզ նահանջը եւ մեկ թիզ թույլատրելիությունը, որ ադրբեջանական զինուժը կարող է գալ եւ տեղակայվել, դա նշանակում է պարտություն։